Ինչ հաց են կուտելու, երբ 2016 թվականին օրենքի ուշ ստանա այլուրը ֆոլաթթվով հարստացնելու կառավարության ներկայացրած օրինագիծը։ Արդեն մոտ 2 տարի քննարկվող հարցը դեռևս հրատապ է։ Դեմ եւ կողմ կարծիքները ելի բախվում են ընդհանուր եզրահանգման չգալով։ Գիտնականները եւ մասնագետները եկել են այն եզրակացության, որ ոչ թե մեր մոտ ֆոլաթթուն եւ երկաթը պակաս է, այլ մի բան էլ ավել է ֆոլաթթուն, որտեղ մենք բավականաչափ շատ կանաչեղեն են օգտագործում։ Մեր հողային ծածկույթը այնպիսին է, հողի քիմիական բաղադրությունը, այդպես ասենք, որ նրա աճող բույսերը բույսերին անցնում են բոլոր այդ նյութերը, այդվում նաև երկաթը, ինչու կարող է նաև ավելցուկի տեսքով, բայց չէ որ մենք օգտագործում ենք այդ բուսական սնունդը։ Սպառողների ազգային ասոցիացիայի անդամներն ակտիվ ընդդիմախոսներից են, ասում են լավ են ուսումնասիրել օրինագծի դրույթները, եզրահանգումը մեկն է։ Չի կարելի բոլորին կերակրել ֆոլաթթվով հարստացված հացով, որովհետև երկաթի ավելցուկն իրականում շատերի համար վնասակար է, անգամ կարող է մահվան հանգեցնել։ Անընդունելի են համարում նաև պնդումը, թե այն հղիներին շատ օգտակար է։ Ստացվում է, Հայաստանում ապրում են միայն հղի կանայք, իսկ տղամարդիկ և մյուսներն ուրվական են, նշում են բանախոսները, որովհետև մտածել միայն ապագա մայրերի մասին անընդունելի է։ Հինները կարիք ունեն, տվեք, երեխանները ինչ որտեղ եթե հիվանդ են, տվեք, ես մեկը կարիք ունի, այսինքն նպատակային տվեք, ես չեմ ցանկանում, որ սպառողիս իրավունքը ոտնահարվի եւ վերջ, իմ ընտրելու իրավունքը, ես սպառող եմ, ես իրավունք ունեմ ընտրության։ Բանախոսները մերժում են ընդունել նաև փաստարկները, թե շատ երկրներում փորձը կիրառվել է եւ օգտակար է։ Բերված օրինակներին էլ պատասխանում են համարժեք օրինակով։ Ասում են, կարիք չկա անընդհատ խոսել Չիլիի մասին, որովհետև դա տապալված փորձ է եղել։ 2007 թվին Չիլիում կատարված հետազոտությունը ցույց է տվել, որ ֆորտիֆիկացումից առաջ եւ հետո թվերը համեմատել են քաղցկեղով հիվանդացության, պարզվել է, որ 45-ից բարձր տարիքային խմբերում քաղցկեղը հաստաղիկի քաղցկեղը կերգնապատկվել է, իսկ կրծքա կեղզի քաղցկեղը գրեթե եռապատկվել։ Մինչև 2016 թվականը դեռ ժամանակ կա, կհասցնենք դռները թակել ու խոսել խնդրի մասին, համոզված են բանախոսները։ Արմինե Ավետիսյան, Վահե Հովսեփյան, Աշոտ Սարգսյան, այսօր։